Բարև հայր ջան։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հետևորդներին, ովքեր որ ինձ շատ հետաքրքիր ֆիլմեր խորհուրդ տվեցին, ինչպես որ ես խնդրել էի, այն ֆիլմերը, որոնք սիստեմին դեմ են։ Բայց այսօր ես ուզում եմ առանձնացնել իմ սիրած ֆիլմերից եւս մի քանիսը, որոնք արհեստական ինտելեկտի մասին են, եւ կխնդրեմ նույնպես մասնակցել, այս անգամ նույնպես մասնակցել կոմենտներում եւ ինձ գրել էլի հետաքրքիր ֆիլմեր, որոնք արհեստական ինտելեկտի մասին են։ Հիմա ես ասեմ իմ առանձնացրած ֆիլմերը, նորից ներողություն եմ խնդրում, որ հայերեն տարբերակը չկա այս ֆիլմերի, ես պիտի ռուսերեն կարդամ անունները։ Ուրեմն առաջին ֆիլմը «Я робот», Ուիլ Սմիթի ֆիլմն է, երկրորդը «Искусственный интеллект», երրորդը «Экс Машина», «Upgrade», «Меган к вашим услугам», Մեգան Ֆոքսն է խաղում իմիջիայլոց։ Մյուսը «Մեգան» ֆիլմն է, որը այս Մեգանի հետ կապ չունի, ուղղակի «Մեգան» է ֆիլմի վերնագիրը, սա 2022 թվականի ֆիլմ է։ Մյուսը «Больше, чем люди»։ Ֆանտաստիկ ֆիլմեր են, խորհուրդ եմ տալիս նայեք եւ դուք նույնպես ինձ խորհուրդ տվեք արհեստական ինտելեկտի մասին հետաքրքիր ֆիլմեր։ Կսպասեմ ձեր կոմենտներին։